First, I want to ask you about your family's history in the genocide. Were your parents or grandparents from anywhere before they went to Syria? Նախ ուզում եմ հարցնել ցեղասպանության հետ կապված ձեր ընտանիքի պատմությունը, ձեր ծնողները կամ տատիկ-պապիկը ինչպես են հասել Սիրիա։ Դե ցեղասպանության ժամանակ իհարկե բոլոր մեր գերտաստանը սպանեցին եւ իրենց միայն մնաց հայրս եւ եղբայրս, որոնց իհարկե մեծ աղջիկ գարին իրեն որ ամուսնան հետ բայց ինքը հրաշքով կրծավ բախնի, իր երկու զավակները սպանեցին իր աչքի առջև իր ներկայությամբ եւ իր զավակները սպանել են հետո իրեն տանագներով խփում էին, որտուն պիտի դունես մուսուլմանությունը որպես գրոն, բայց նա հրաժարվեց եւ մահը գերադասեց կանտե մուսուլման դառնա։ Եվ մնալով իրենց կողքանի օր, որպեսզի ամուսնանա հետը մուսուլմանը, այդ դրամարտը մեռավ եւ հորքուրս 15 օր հետո գրծավ բախնի մուսուլմանների ցերկեն եւ դեպի չգիտեր ուր։ Բախավ միայն։ Իսկ իմ բաբս սպանեցին, հորեղբայրներս հորս եղբայրներում բոլորին սպանեցին, իսկ հայրս որպես երեխա եւ եղբայրս սպանեցին, իբր թե ասոն բիլի մեծրա մուսուլմանների մեջ եւ մուսուլմանական գրոնը բիլի ընդունեն։ Երբ որ մեծան, իրենք հայրս միշտ փորձել վրաժելուց է, սպանեն իր եղբոր սպանողներուն, բայց չկարողացավ, չաճողվեց իրեն եւ ոնկե եկան Սիրիա։ What towns were they from? Որ քաղաքներից էին, որտեղից էին։ Սասուն քաղաքի։ Եվ Սասունից դերապոխման դեպի Սիրիա։ Սասունի իհարկե Սիրիայի մոտիկ է շատ խամշտի քաղաքի։ And what were the names of your family members who you were just speaking about? Ձեր ընտանիքի անդամների անունները ում մասին որ խոսում էիք։ Հորքուրիս անունը Վարդանիշեր, Պապկեն բաբայսո եղբայրը, Մուրադ մույսո եղբայրը, իհարկե իրենց երեխանց սպանեցին եւ կանայք դարին մուսուլմանները, իրենց ներկայությամբ մինչև իրենց սպանումը հոսեցերգիները գդարեն։ Երեխան սպանեցին միայն մուսուլմանություն ընդունեցեք, ասենք ոչ, երբեք մուսուլմանություն չենք ընդունել որպես գրոն, եւ սպանան Մուրադի եւ Պապկյանը։ Իսկ մնացածը շատ ատքար որ սպանել են բոլորի անունները չեն նշել։ Do you know what year this was? Որ տարիներ։ 19 թվականին։ Genocide ժամանակ։ And then what year did your family go to Syria and what part of Syria did they go to? Որ տարին հասան Սիրիա ու Սիրիայի որ մասը։ Երկար ժամանակ հայրս սպասեց, մեծավ, ամուսնացավ ինքը հոն, իհարկե իրենք բախան ուրիշ դեղեր գավրեին, որտեղ մարդ չկա, եւ հայրս միշտ գերազեր, որ իր եղբայրներու եւ հոր վրեժելուց է։ Պիտի սպանեն սպանողներու, բայց չհաջողվեց իրեն։ Հետո 1950 թվականներու մոտ ժամանակ ելավ դեպի Սիրիա, որտեղ վերջի հայերը մոտավորապես սկսան, որ գրոնը չէին փոխած արդեն, ելան դեպի Սիրիա, որովհետև ամենամոտ քաղաքն էր Սասունի։ So they stayed in Sassoon until 1950? Այսինքն մինչև 1950 թվականը մնացել են Սասուն։ Թվականներին հայրս մնաց Սասուն, հայրս մնաց Սասունում ամուսնացավ, երեխա ունեցավ եւ միշտ երազում էր միայն այդ բանի համար, որ ինքը իր Գերտաստանի սպանողին սպանե եւ չկարողացավ։ It wasn't dangerous for him to stay in Sassoon during the genocide? Վտանգավոր չէր ցեղասպանության տարիներին մնալ Սասունում։ Ցեղասպանության տարիներ ինքը մնաց
Pakistani Vijago, Dere Yatalo, Inke Im Dada, Yabir Paida. How many people were they that moved around like that? Քանի հոգով էին տենց տեղից տեղ գնում։ Իրենք շատ էին, բայց իրենք ամենը իրարու չէին կարող գտնել, հորքուրս հայրս և իմ հոր եղբայրս գային ուրիշ բարեկամներ, որ ամենը մեկը դեղն է, գիբահերին ամեն երկու երեք հոգի մեկ դեղ, օրնակ համար հորքուրս ինքը մինագն էր կարանցավներու մեջ, գդեղապոխվեր, և մինչև որ Սիրիա եկան նոր հատիվեցան բոլոր իրարու։ So, what were their occupations in Sassoon before they went to Kamishli? Մինչև Բամիշլի գնալ ինչով էին զբաղվում Սասունում, ինչ մասնագիտություններ։ Իմ հայրս բան էր, իրենք հարուստ մարդիկ էին չէր աշխարհեր այդսը։ Ոսկին ունեին այնտեղ։ Բեհատ կողոտ։ And did they bring that gold with them to Syria? Ու այդ ոսկին իրենց հետ տարել են Սիրիա։ Այ։ Շատ քիչ տոկոսել են, կարողացան դանել։ Որովհետև միշտ իրենց մեկը կողնային, ոտքիդային, որ հայ են, տարան էին արդեն։ And so, why did they decide to go to Kamishli in 1950? Ամենամոդիկ քաղաքն էր Սասունին, որովհետև շատ մոդիկ էր, և իրենք կարողացան գտնել, որ որոշ բարեկամներ ունին, եթե մի բարեկամ գա, մույսերում կսկսի գան չեն։ But was Turkey dangerous at that time, or they just left for other reasons? Բայց այդ տարիներին Թուրքիայում ապրել վտանգավոր էր, թե ուրիշ պատճառներ ունեին Ինքը Բամիշլի քանի տարի Թուրքիայում ապրել վտանգավոր էր, միշտ Թուրքիայում ապրելը իհարկե վտանգավոր եղած է հայու համար։ Միշտ։ Բայց Genocide-ին հետո, ցեղասպանությունից հետո, սկսավ մեղմանակ իջումը, այդ նպատակով, որ այս հայը որ մնացած է արդեն գազմում էին 3-4%, որոնք ապրեին քյուրերի մեջ, Արևմտյան Հայաստանի մեջ, շատ քիչ էին, որոնք իրենց գրոնը չէին փոխած։ Իսկ եթե հիմա վերցնենք Թուրքիայի գտնվող մուսուլմանները գարելի 40-50% հայ ելան, որոնք իրենց ազգը փոխած են։ Was your family one of the small percentages who remained Christian and Armenian? Ձեր ընտանիքը այն քչերից էր, որ մնացել էր քրիստոնյա։ Այո, այդ քիչերն են, որոնք դեղափոխված արդեն։ Մնացած հայերը, որ գտնվեին Արևմտյան Հայաստան, դեղափոխված դեպի քաղաքներ, որոնք իրենց գրոնը չփոխեցին և մնացին Թուրքիայի մեջ։ Արևմտյան Հայաստանին գացին դեպի Իստանբուլ, Անկարա, Իզմիր, մեծ քաղաքներ, որ մարդ իրենց նեղություն չդա։ Did your father or any of your other family members ever tell you what it was like living under Ataturk? Եվ ձեր հայրը կամ այլ ընտանիքի անդամները պատմել են ոնց էր Աթաթուրքի ժամանակներում ապրելը։ Այո, միշտ այլս պատմեր և միշտ կսեր չմոռնակ։ Մեր տանը չմոռնակ։ From the Ottoman Empire to the nation state of Turkey, did you learn about from your father firsthand what the changes were in policies towards Armenians? Ottomanian, I can't remember the word for Ottoman Empire. At Ottoman Empire, Թուրքիայից առաջ գոյությունները ինչ էր կոչվում։ Կայսրությունը, Օսմանյան կայսրությունը, երբ որ անցումը սկսվեց կատարվել Օսմանյան կայսրությունից դեպի Թուրքիայի պետություն, այդ անցումի մասին ձեզ պատմել են, ինչ փոփոխություններ եղան դրա արդյունքում։ Այդ ժամանակներս ջևարմած միայն ցեղասպանության մասին ագբարներ միշտ գիշեր ինքնս սպանեցին իր ազգը ամենը և ինքը երեխան գներ դեսներ։ Is there anything else about your father's life in Turkey or the genocide that I didn't ask about that you'd like to say? Ինչ որ բան կա ձեր հոր կյանքի մասին
Թուրքիայում կամ ցեղասպանության տարիներին, որ չեն կարծրել, բայց ուզում եք պատմել։ Չէ, ակրամենը պատմված է, որովհետև ինձ կյանքը ինչ vidել է պախստական մարդ, դապարական մարդ, որ ցիկդում ունի իր դան մեջ մնա, բայց են չենտորների դրգունը մնա, գամ բիդի փոխվիս, գրոնդ, ասկտ, գամ բիդի դունետ եղես։ Ինչպես vidել է մարդու վիճակը։ And so then I guess you were born in Syria, and what date were you born and in which town? Դուք երևի ծնվել եք Սիրիայում, երբ եք ծնվել, որ օրը եւ որ քաղաքում։ Qamishli քաղաք, 67 թվին։ Իհարկե իմ հայրը երբ որ ասում ամուսնացավ ինքը հետո ինքը իր երեխաները իրար գործընթացին եւ գաղացավ Qamishli քաղաքում իրար հանդիպին առաջին գինը մահացավ հետո նոր հայրս ամուսնացավ մորս հետ եւ դասի երեխաները միշտ ասել որ հայը պետք է բացվանա ինձ որ հիմա ես ասեմ In the town of Qamishli, were there a lot of other Armenians? Սկիզբը այո շատ գային հայերը բայց այս բادرազմին հետո եւ գաղթեցին դեպի Հայաստան 65-67 թվականին 47 թվականին շատ գաղթեցին դեպի Հայաստան մինչև 75 թվականին հայերը Սիրիայից եկան դեպի Հայաստան այդի հետո մոտ 80 թվականներին Qamishli քաղաքի 80% քրիստոնյայի ոչ հայ քրիստոնյա դեռ ասկեր բայց բոլորը քրիստոնյա իսկ հիմա գարադի երկու And which school did you attend in Qamishli? Ինչ դպրոց եք գնացել Qamishli? հայրը դպրոց էր արաբական First in Armenian school, then in Arabic school. What was the name of the Armenian school? Հայկական դպրոցի անունը։ Եբրատ վարժը And would you say what was the percentage of Armenians in the town? Քային տոկոս հայեր կային։ հիմա No, when you were growing up. Երբ որ դուք մեծանում էիք, ձեր Շատ մամուց էր մոտ 80% քրիստոնյա էին այսինքն գար հայ գար արամեցի ասորիներ կալդացիներ ասում բոլորը հայ քրիստոնյա էին որոնց հայ 20% որոշ դավարովես գազներ իրենց Were most of your friends Armenians, or did you also have friends who were not Christian and not Armenian? Ձեր ընկերների մեծ մասը հայեր էին, թե նաև ունեիք ընկերներ, որ հայ չէին, քրիստոնյա չէին։ Մինչև որ հայը չէս բոլոր ընկերներս քրիստոնյա եղել են մինչև որ հայկական դպրոց գերտային բարձր որ բոլոր ընկերները հայ ելան բայց ինը որ գերտած արաբական դպրոց այլևս ընկերները փոխվի So when he was in the Armenian school, all his friends were Armenian, and when he started going to Arabic school, So I was asking you about your friends, and you said that when you went to high school, you had more Arab friends, but that they were Christian, right? Երբ որ գնացիք արդեն արաբական դպրոցը, արդեն նաև արաբ ընկերներ էին։ ունեցել ենք արաբական Բայց իրենք քրիստոնյա էին։ այո դարբերվի ընկերություն ունենալը արդյոք միայն դպրոցի ընկերությունն է թե իսկական ընկերությունն է որ դու ընկերտես գտնես ընկերը որ դու գտնես ընկերը որ միայն դպրոցում է արաբի ընկերությունը գումենա փողոցի սահմանի մեջ Did your parents ever tell you anything about being friends with Armenians or Arabs? Ծնողները երբևիցե ասել են, ում հետ ընկերություն անել հայերի։ Չէ, երբեք ասի զինովը չի մտնեմ, որովհետև ընկերությունը մարդ ինքը պիտի ընտրել։ And you spoke Armenian in the house? Ու տանը հայերեն էիք խոսում։ Չէ։ What did you speak in the house? Չէ։ Հայրս հայերեն չէր գիտեր, բաղ հայերեն չէր գիտեր որովհետև իսկ մայրս հայ չի։ So you spoke Arabic in the house?
Kurdelen gibi Araperen. Kurdelen? Kurdelen, Kurdish. Araperen. Aslında çevresiz kısan ki kuru yer kanser hayran fosi. Buram sanatsan karten. Günok çeviri kuvvet hayran fosi miyay. Dün yereklezi fosi. Aslında kurdelen hayran. Wow. So I feel like I'm missing a part of the history. So both your parents spoke Kurdish and Assyrian and Arabic? Ծնողները երկուսն էլ քուրդեր են ու ասորերեն էին խոսում։ Babası miyen kurdelen kilir, ուրիշ kilir. Որովհետև նաև Գաբսի արդեն դարիքով մեծ էր շատ։ Մայրս խոսում էր եւ քուրդերեն, ասորերեն, արաբերեն եւ քիչ հայերեն սովորած էր արդեն։ Your mother was from Sassoon, and she wasn't Armenian, so she was Kurdish? Մայրը ոչ հայ չէր, She wasn't Armenian. she wasn't Armenian։ Ayurvedic in Kurdish? Չէ, քրիստոնյա էր, ասորի էր, Oh, Assyrian. ասորի։ And how did your father know those languages if he was Armenian? He didn't, he only spoke Kurdish. How did you know? But they had to speak together somehow. Իսկ ինչպես էին իրար հետ շփվում ձեր Մայրս շատ նորմալ սովորական։ Մայրս քրդերեն էր խոսում հորս հետ, իսկ մեղեդը արաբերեն խոսեր, երբեմն եթե հույրը ասորի էլար հայերեն խոսեր։ Եթե հայ էլար ասորերեն խոսեր։ And your father spoke Kurdish because in the area that he lived in Turkey, where people spoke mostly Kurdish, not Turkish. Ջամանակ ադգարասկում մեծամասնությունը քուրդերային գենոսիդեն հետո, որ եղավ հայոց ցեղասպանությունը, իսկ սա քուրդը աջի եւ իրենք արդեն հայերեն չէին խոսի, որ մարդ չգիտნა իրենց հայերեն։ And did you learn anything, sorry, I'm going back now, did you learn anything from your mother about how the Assyrians were persecuted during the genocide as well? Իսկ մայրիկից ինչպես տեսել եք, թե ասորիների ոնց էին ցեղասպանության ժամանակ Հայերու հանդեպ ասորիների հանդեպ։ ես չհասկացա հարցը։ Ձեր մայրիկը պատմել է ցեղասպանության մասին ասորիների հանդեպ։ Իմ մայրս մատուր բադմեր մեզի հայոց ցեղասպանության մասին։ Ինչ որ ինքը լսած էր մեգիներ ամբողջ գյուղը հայերի եւ ամեն օր բադմերին հայոց ցեղասպանության մասին ինքը լավ սորված էր եւ մեզի միշտ բադմեր հայոց ցեղասպանության մասին։ So we'll go back to your life in Syria then. So what made you decide that you wanted to become a doctor? Ինչը ստիպեց որոշել, որ պետք է բժիշկ դառնաք, ոնց որոշեցիք, որ Միշտ իսկրեի բժշկությունը, միշտ իսկրեի մարդու օգնելը, միշտ երբ որ տեսնեի մարդ ծավի իմ արջև, փորձեի բամը անանց իրեն որպեսի օգնել։ Եվ ասպես սիրեցի բժշկությունը։ And did you go to the medical university in Syria? Սիրիայում բժշկական համալսարան եք գնացել։ Չէ, ես բժշկական ավարտել եմ Երևանում։ Why did you decide to come to the Yerevan for medicine? Որովհետև վիտական վիճակը ավելի առաջ ձանր էր, որովհետև հայրս, որ ամուսնացավ մորս 60 տարեկանի արդեն, եւ 10 երեխա ունեցավ, որոնցից 8 հատ ապրեցին եւ վատ մահացան։ Վիտական վիճակը շատ ձանր էր, Սիրիայի պետությունը ինձ իրորգեց, Սիրիայի հաշվին, որպես է սովորի Երևանում։ And what about your siblings? Did they also study in Yerevan? Իսկ ձեր քույր եղբայրները նրանք են Երևանում սովորել։ Եղբայրս մեծ Երևանում սովորած է։ Ես եղբայրն ունեմ Երևանում, Հայաստանում ապրում եմ ինքը հիմա։ Ինքը մահացած է, բայց 8 երեխա ունի։ Իսկ մյուս քույրերս քիչ մսահմանապակ են կարելի, աղջիկ չթողեցին, որ կա դուրս է սովորի, պիտի մնա դուրս սովորի։
եւ մարգարեժը իսկ մուսը արաբելնես բանը դասը And so I wanted to know about how you felt growing up. Did you feel Armenian, Syrian, Assyrian? How did you define yourself? Երբ որ մեծանում էիք, ձեր ինքնությունը ոնց էր, ինչ էիք ձեր զգում, հայ, Գատի մեջ հետ հայրենասիրություն ենք սովորել։ Ինչ կար մուզիկան դիվերին, ատկան մուզի հայրենասիրություն կարոզել է։ Մեր դունը միակ դուրն էր, որ հայեր ամբողջ տաղամասի մեջ։ Բայց մենք երբեք չենք զգացել որևէ ազգին բացի հայ։ Everything that I learned in school and everything that was taught to me came with lessons of patriotism. Patriotism? Yeah. I understand. You said that you were the only Armenian home in the neighborhood, but around you it was other Christians? Ասացիք, որ ձեր մասում միակ հայկական տունն էիք, բայց ձեր շուրջը ապրում էին քրիստոնյաներ, թե Քրիստոնյաները, մուսուլմանները դակներ ազգեր էին մեր տղամասը, ամեն ազգություն էին 6 դուներ, բայց միակ դունը հայերը մենք էինք և մեր բոլոր շրջակայքում հայ չի գար, միակ մենք էինք, բայց երբեք նույնիսկ բոլորը գիտեին, որ մենք հայ ենք և մեզի ավելի բարձր կերատասեին որպես հայ։ I wanted to ask, did you go to church on Sunday? Did you celebrate things like the genocide commemoration? How did you, in addition to going to school, how did you explore or celebrate your Armenian identity? ու արդյոք գնում էիք օրինակ եկեղեցի, արդյոք նշում էիք հայկական տոներ կամ ցեղասպանության օրը ու բացի դպրոց գնալուց էլ ոնց էր արտահայտվում ձեր հայ լինելը։ Այո, գերտայինք եկեղեցի, շատ բոլոր արիտներով գերտայինք բոլոր արիտներում հատկապես հայոց ցեղասպանության ժամանակ հայ միջև նարդունը գիրակ նորյագար դպրոցեն հետո, որտեղ հայերեն լավ սովետներին գերտայինք և միշտ աշխատեինք, որ մեզի հայ բահենք։ Did you ever feel like there was an obstacle or a challenge to doing any of those things? Երբևիցե ինչ-որ խոչընդոտ եղել է հայ մնալու հետ հայկական բաները բան մինչև բادرազմը Սիրիային որևէ խոչընդոտ չի ունեցել հայը։ So, yeah, what was your experience during the war? When did it first start to affect you? Ոնց էր պատերազմը ձեր համար, երբ առաջին անգամ զգացիք պատերազմի ազդեցությունը։ Առաջին անգամ իհարկե երբ որ սկսան գրավել իսլամիստները, արդեն պատերազմի ազդեցությունները եղած մեր վրա։ Ինձ դարին գլուխ դրելու անգամ առաջին անգամ բռնեցին բայց դարին, իսկ երկրորդ անգամ դարին։ Sorry, let's go back for a second. You were working as a doctor at this point in Kamishli. Այդ ժամանակ որպես բժիշկ աշխատում էի Կամիշլիում։ Ես այդ ժամանակ աշխատեի բժիշկ, բայց ոչ Կամիշլի քաղաքի մեջ, գյուղ աշխատեի, որը ինգած էր իսլամիստների իշխանության տակ։ Իսլամիստներու իշխանության տակ էր այդ ժամանակ, և սկիզբն ինձ եսին, որ մի երդար բանը չենք կներկեցին, իհարկե որևէ մուսուլման է, որևէ մուսուլման է, իսկական գրոն կիցողը, նա ջիհադի է, նա գրնամատ սպան է։ Եսին ինձ որ մի երդար մենք եզի կվաշտպանենք յուղացիները, կանի որ որևէ բժիշկ գային 3-4 բժիշկներ, բայց իրենց չէին հավատալ որպես բժիշկ։
Եվ չէին ուտել ես երթան։ Մնացի իրենց կողը և հետո եկան տանը։ And your family was with you at this point, or they were in Kamishli? Ընտանիքը ձեր հետ էր, թե Ղամիշլիում։ Անստանացված էի այդ ժամանակ, երբ ունեի երկու աղջիկներս, մեկը, որ այդ ժամանակ 13 տարեկան էր, ես բարձրացնել տարեկան աղջիկին համար վրա, դոր համար տեղափոխեցի Տրիկրոջս կողմ, իսկ նույնս փոքրերը մեկը 11, մեկը 12 տարեկան էր, և հետո որ գիտա, որ կարող է և 12 տարեկանի երեխան ադանեն, Adon համար տեղափոխեցի այդ աղջիկին Տրիկրոջս կողմ քաղաք, որը ավելի քաղաք Կամիշլի քաղաք, ես գյուղն էի, իսլամիստներու իշխան ջանդակ այդ ժամանակ, այլ երկու մեծ աղջիկները, որովհետև մուսուլմանը կարող է ամուսնանալ 6 տարեկան երեխու հետ։ Կարող է բարձրացնել աղջիկը, որպեսզի բادرազմի շահ է օգուտի ինչի բادرազմի աղջիկի դարին երեխան ստիպեն ամուսնանալու իրենը։ Իրենց մեկը ինձի դորդեվա, որ կարող եք ու երեխան բարձրացնել աղջիկը, որը 12 տարեկան էր, և այդ աղջիկին ալտրի, իսկ փոքրը չէր երևեր, որ աղջիկը նա, միշտ գլուխը պատտված, և դեր փոքր երեխայի 12 տարեկան, adimnați povesti, vorbește relații zice de la So going back to your time in the town when they tried to take you, it was definitely ISIS or it was another extremist group? Իսլամական պետություններ չէ, որտես վերցրել էր։ Իսլամական պետություններ չէ, ISIS-ներ։ ISIS-ներ, այո, դա գլուխ գյուտերելու չժամը ես բանդակեցին, հետո գիշերով գրեթե անաբադի մեջ թողեցին, և կարելու ժամանակ ես անաբադի մեջ կարել ես մեքենամ բարավ, որդոտ որ ինչ գնեսոս յադանք է, բատմուչյունս եգանդանի, ես ավշուր նստիրի հիմակիչ մեհերանաս կզիք հոբել, և ասված բրգեց։ What month and year was this? Երբ էր սա, որ տարին, որ ամիսը։ Ասիգա դասնագին գիտիվիներ գարձիանության, բայց ամիսը օկոզդոս կապսետ, օկոզդոսին օկոզդոս սեպտեմբեր ամիսներ չեմիշեր։ And do you know why they wanted to take you? Գիտեք ինչի էին հենց ձեզ բարձրել, ձեզ տարել։ Հա, որպես կամ բիդին տունես մուսուլմանությունը որպես գրոն, ասիգա մուսուլմանական գրոն է, շարիա։ Կամ բիդին տունես մուսուլմանությունը գրոն, Կամ ահատին կումար բիդի դաս, երկորդը երորդը կամ բիդի բայկարիս տուն մյրտեմը, ինք երցին որները գահաները տուն միրագմար կերին բայկարիր։ Լիքի պես, գապ դարացկել բիդի տոն ես։ Բիդի հեռան ասար դարացկել, որդեղ մուսուլմանը գա։ And did anybody ask you beforehand to change your religion? And did anybody give you a warning that they were coming? For anybody who didn't do those things you just said. Դրանից առաջ միջև ձեզ տանելը ինչ-որ զգուշացում եղել է, որ փոխեք կրոնը կամ գնացեք։ Դրանից առաջ մեկ անգամ անեգան տանելու, բայց այդ ժամանակ չկարելի։ Իսկ զգուշացնել որպես կրոնը փոխել չի եղած զգուշացնել երբեք, որովհետև իրենք չէին գիտեր, որ ես քրիստոնյա եմ։ Ասես ինձ Ես կգարձեմ, որ իրենք չէին գիտեր, εμիրը չէր գիտեր, որ ես քրիստոնյա մարդ եմ, որովհետև միշտ գլսել, որ բժիշկը լավ է, բարի մարդ է լավ է, ինքը կգարձել, որ միայն մուսուլմանն է լավ մարդ է։ Ով։ Εμիրը։ Էմիրը։ Իմս ղեկավարը իրենց։ Why did they take you the first time? Առաջին անգամ ինչի չտարան ձեզ։ Աղջիկս բաճարի առաջին անգամ որ եկան միայն սիրիացիներն էին, որ պիտի տանեն։ Եվ աղջիկներս իրենց գլուխը պատտված էր, գլուխը կապված էր, շորը հանեց իր գլուխեն, արաբներու կողմից գին արմատը, գլուխը բանա դրամատու ներկայությամբ, ասի մեծ ամոթանք է դրվում, որ դուք դրամատ չեք,
անձին մարդուն գիդանիկ ջզին բաց մարդուն որպես ստրուկ գիդանիկ Did she do that on purpose? Sing off her scarf? Միտումն ավահանեց, ինձ աղջիկը ձեր միտումն ավրեր հանել Իսկ խաշոր որ հանեց ինքի երեխայրը գուլար լուրջ ուներ արաբական սամբորությունները ինքը ու երեխայր ովաղի և եղանակը շոտ էր շատ այդ խաշորը հանեց որ արցուկները սրկում Because they just enter your home? որովհետև ինքը վախեցել էր ինքը իրանք ուղղակի գիտեր մտել որ գլխավadել է վերջ They just came into your home? Դենց ուղղակի եկել էին ձեր տուն And so after that, well, what did they say when they came into your home? Ինչ ասեցին, երբ որ մտան ձեր տուն Սին դուք քրիստոնյա եք, սի այո ես քրիստոնյա եմ Որ քրիստոնյա Որը կեբեր դիական The second time when they came, what did they say to you? Իսկ երկրորդ անգամ երբ որ եկան ինչ ասեցին Երբ որ երկրորդ անգամ ամինչավես եկան բժիշկը դուքը, սի այո, հրամեցեք մեր եղը Ես գիշերվա շորերով էի, ես գիշորերս փոխեմ, ես իմ մավիդի մոխտվից շորտ ինչու փոխես And was your daughter home at that time too? Դեր աղջիկը տաններ այդ ժամանակ Մեծ է ոչ արդեն գարեր էի, երկու փոքր այո And did they hear or see any of that? ու իրանք լսել տեսել են Ես իրենց ասի, որ ես բիլետամ մի բանդ գա, և ընգերս է հետս գարակին է, բիլետամ մի բանդ տեսնեմ, բայց եթե ուշացա, գերտակ ասի ինչ մարդու դուն, արդեն տրանսպորտ չգար այդ ժամանակ, որ երտակ ամշտի կաղար, գերտակ ընգերոջ ես դուն, և երկրորդ օրը գերտակ կաղար խորգուրիկով, իքսեք բավան հետո բուկով։ So when they took you, did they say anything to you in the car? Իսկ մեքենայի մեջ ձեր ինչ-որ բան ասել են Մեքենայի մեջ գործեին որպես մուսուլմանություն ընդունին որպես գրոհ և ես որ Ղուրանը կարդացել եմ, գիտեմ Ղուրանը շատ լավ և գիտեմ մուսուլման ջանքերությունները, պիտի ատկանս կուշ վարասխանես իրենց, որպես իրենք չգատրին և նույն բարգյանին տուն իրենց համոզես, որ ես իմ գրոնով համոզված եմ և ես գրոնից չեմ հրաժարվի։ Մինչև որ հասակման հետո 4 ժամ ու կես բանդարգված մնացի իրենց կողը, իհարկե շեփերը բերվեին, շեփը սկսել էր կարոզեք մուսուլմանությունը, և որ տեսա, որ ես Ղուրանը շատ լավ գիտեմ, ինքը ավելի զայրացած էր ինձի, որ ես Ղուրանը գիտեմ և մուսուլմանությունը որպես գրոն չեմ ընդունիր։ Հետո որ եկավ Էմիրը գարձեմ Չեչենն էր, Չեչենիա էր ծեքչը, հեսավ ինձի, որ մենք մուսուլմանությունը սուրով չենք դարաձեր, եսի որ կսես սուրով չես դարաձեր ինչով բացադրես, որ իմ գլուխ գդրողը ելևս գանգնած է։ And what did he say to you after you asked that question? ու երբ որ այդ ասեցիք, ձեզ ինչ պատասխանեցին, երբ որ ասեցիք ինչով կբացատրեք, որ իմ գլուխը գդրող են։ Ինքը հրամանդ բաբա միջավեսին, որ կնա հերացիր։ Հետո ինձի իհարկե շատ ունացի, երբ որ ինքնենք կսպասեին դիտման որպեսի մոտ ընգնի վրաս, որ ես այդ ոչ մարդ չգա շուրջը մոտավորապես 10 կիլոմետր հեռավորության վրա շարապիղով մարդ չգար ինձի բաց տողեցին անտեղ, որ երբ որ իրենց մի հերանամ 2-3 կիլոմետր, իրենք արդեն զարն են, որոնց մենք ծրով չսպանեցին, կեզից եկով սպանեցին։ So they waited till it got dark and they took you out there to the desert and you started walking? Ու ձեզ փաստորեն տարել էին անապատ ու հետո թողեցին անապատում դուք սկսեցիք քայլել։ Ինքը ադի դեղել է, ինձ որ անաբարային կլիմա չունի, բայց դեղը որ մարդ չգա մեջը ապրով արդեն այն դեղի մոդիկ մարդիկ ամենը պախել էին և իրենց համար ադուք բանդ էին շինատին։ And so who picked you up and helped you? Ու ով էր որ ձեզ հանդիպեց մեքենան ու օգնեց։ Գյուղացի մարդու։ From the village that you worked in?
Այն դուղից որտեղ աշխատում էիք, Did you know him? ճանաչում էիք իրեն։ And was he Muslim? Ու ինքը մուսուլման էր։ And people were allowed to drive to that area? Ու մարդկանց թույլ էին տալիս այդ տեղերով մեքենա վարել։ Այո, ճանապարհը ալիգա։ Մեքենայով ինքնից հողե ճանապարհ էր։ Անցի բադահագանություն գազեստի աստվածը գազերից համար։ Այդ ճանապարհով ընթանալիս մարդ ազբագույթ որ անցնի։ So yeah, throughout all of this, being in the holding place, the cell, being placed in this area in the dark and having to wait to maybe be killed, what was going through your head? What were you feeling? Ես ամբողջ ժամանակում որ ձեզ տարել էին այդ պահելու տեղը, որ դուք բանտարկված էիք, որ սպասում էիք, որ ձեզ տանելու էին, ինչ էիք մտածում, ինչ էիք զգում։ Ինչն երբեք չեմ մտածած, որ ինձ պիտի սպանի, նախ չի համոզվիր, գիտեի, որ պիտի խոսին, հետս որցեն մուսուլմանություն են ընդունում, և երբեմն գա, որ գիշեի, որ դեպքեր լսանք, որ գսպանեն նույնիսկ մուսուլմանին գսպանեն իրեն, եթե մուսուլմանը իրենց հին մուհամմեդական օրենքով չշարժվեր գսպանեին, շարժեր լսեն մեր աչքի արջև, որ սպանել են։ Մեր սիրտը գարձեստի կարացած էր, և ես անկիստ էի, որ երեխեքին ուղղություն ցույց տված էի, ինչպես շարժվի, եթե ես չդարձած էի։ So when you got home, were the children still there or had they left? Երբ որ վերադարձաք տուն, երեխաները արդեն գնացել էին, թե դեռ տանն էին։ Ջադուն էին, իրենք չէին ուզել երթալ, մինչև ստույգ լուր չառնեն ինձ մե։ And what did you do when you got home and saw them? Ինչ արեցիք, երբ որ հասաք տուն ու իրանց տեսաք։ Յարդեմ թե ոևէ հայր, չես գնամ գանակրել արդեն պարերով զգացմունքդ։ Պարերով որ գանակրես ինպես էր երեխան, ինպես դում, դժվար էր գանակրել։ And did you leave that night? Did you? Ու հենց այդ գիշեր գնացիք այնտեղից։ Ոչ, մնացի մեկ դար։ Wacht je kan. Չի արդեն սիրտը կարացած էր մեր։ Աղջիկներս են մերցնեին արդեն։ Արդեն աղջիկս 13 տարեկան էր, զենք մերցներ, 12 տարեկան զենք մերցնեին, որը զինված էինք արդեն ինքան։ And nothing in that year, did anything happen? Did anyone come back? Ու այդ մի տարվա մեջ ինչ-որ բան տեղի ունեցավ։ Երեք կացի, ինձ իրանոն երեք կացի։ They went to Դաշը ինքը արդեն Ամերիկայի օգնությամբ, նաց տվի դերձոր, Ով։ Դաշ, իզիս։ Ինքը արդեն Ամերիկան սարվ օգնել, և հանեցին տվի դերձոր և ռակակապակ։ Just a little bit more about the politics of the town. Was it mostly government supporters, Assad supporters, or opposition, or none of that? Ու hence the Hamishli town or the Yeah. village? Oh, sorry, both actually. Ու Hamishli-ն ու այդ գյուղը որտեղ որ ապրում էիք, իրանք ավելի Ասադի կողմնակիցներն էին, թե օպոզիցիան էին, թե ընդդիմադիրներն էին։ Բոլոր ժողովուրդը, որը ապրավ Դաշ, իզիսը, դեսա, Ասադի կողմի եղավ։ Արդեն բոլորը Ասադին սիրում էին։ Everyone started loving Assad. Բացի Դաշ, իզիսից կուրդերը իշխեցին։ Եվ նույն իշխանությունն էր, դարբեր ինքնից որ Տրամը 2-3 ունի, իշխանությունը նույն էր, եթե դու իմ հետս չես, ուրեմն դու իմ դեմն ես։ Կուրդերն որ իշխեցին, այո չէին սպանել, բայց բռնին բանդարգեին։ Նույն։ Did you feel in any way that this experience or this
what happened to you and your family was similar at all to what happened to your family 100 years ago? Ընդհանրապես տենց զգացողություն եղել է, որ այն ինչ որ ձեր հետ Սիրիայում եղավ, նման էր նրան ինչ որ 100 տարի առաջ ձեր ընտանիքի հետ էր եղել։ Չէ, իմ մնացած եղբայրները ամենը ապահով տեղեին, Սիրիայի վերություններ իշխում, միայն ես էի, որ իզիսի են։ Նկատի ունի տենց զգացողություն եղել եք, որ այն ինչ որ ձեր հետ եղավ, նման էր ցեղասպանությանը 100 տարի առաջ։ Եկավ է, որ արգակին դեսկով նման էլա, բայց նոքին է, որ ոչ ոք չսպանվավ ես։ In terms of what your father always told you about, remembering the fate of the Armenians and how his family had been, or a lot of Armenians had been tried to convert to Islam. Did you feel in any way similarities between the two conflicts in that sense? Այն տեսանկյունից, որ ձեր հայրը ձեզ միշտ պատմել էր հայերի ճակատագրի մասին, ու որ միշտ փորձել են հայերին այնպես անեն, որ քրիստոնեությունից հրաժարվեն, այդ տեսանկյունից ինչ-որ նմանություններ զգացել եք երկու։ Այո, նույնն է միշտ գործել, որ հայում գոնեն հերացին, գոնեն հրաժարվի, չմնա որպես քրիստոնյա։ Եթե դուք տեսնեք Հայաստանի դիրքը, շրջապատված է բոլորը իսլամներով։ Միայն հայինը, որ իսլամը չէր դունած որպես գրող։ Has Christianity always meant a lot to you, and even here in Artsakh, are you able to go to church? Քանի որ քրիստոնեություն ձեր համար միշտ մեծ նշանակություն ունեցավ, այստեղ Արցախում կարողանում եք եկեղեցի գնալ։ Երբ նտան որևէ գար, թե լապերցոր, թե գորիս, թե գաբան, ամենան դիետանք է դիրացի։ And Christianity is something that is important to you still? Ու դեռևս կարևոր է ձեր համար քրիստոնեությունը, դեռևս կարևոր է ձեր համար շարունակում է մնալ կարևոր։ Քրիստոնեությունը, այո, քրիստոնեությունը շատ կարևոր է և զուգահեռ է հայության հետ, հայ քրիստոնյա։ So, after 1 year staying in the village near Kamishli, is that when you came to Armenia? Պաստորեն 1 տարի այդ գյուղում ապրելուց հետո եկաք Հայաստան։ So, why did you decide to leave Syria, and how did you get here? Ինչու որոշեցիք թողնել Սիրիան ու ինչպես հասաք այստեղ։ Ես ունիմ 3 աղջիկ։ Մաս մեկը մարդն որքս է աղջիկիս մոչ ինչ թող ամուսնա քրիստոնյայի հետ։ Դե որևէ ասկեն էլա խնդիր չի կարևոր քրիստոնյա։ Բայց ինձ համար մեծ խնդիր է աղջիկիս պիտի ամուսնա հայու հետ, հայ երիտասարդի հետ։ Եթե ես դեր գրնամ աշխատել, ինչու չաշխատեմ իմ հայրենիք։ Երրորդը պակիստանյան բառը չեմ սիրեր, որ երտանք ուրիշ երկիր Պակիստանյան ապրիս, սպասես կեզի ինչ-որ օգնություններ տուդան, ասիդա ոչ, ուկամ իմ հայրենի հողի վրա, ամինչավես մեզի գուդան քաղաքացիության իրավունք և շատ հարկանք և բատիպ ունենք, մենք մեր հայրենի մեջ ենք, բոլորս հայ ենք, ինչու դիատա ուրիշ երկիր։ So, did you decide to go to Artsakh or Yerevan, and if whichever one, was there any organization that helped you? Ու սկզբում երբ որ եկաք որոշել եք Հայաստան գալ, թե Ղարաբաղ, ու ինչ-որ կազմակերպություն կար, որ ձեզ օգնում էր։ Չէ, ես որոշել էի Արցախ գալ և իշխանացող գյուղ։ Why? Ինչու։ Գա դեր Սիրիայում էի, իհարկե, որ խոսեցանք հեռախոսով, իշխանացող գյուղի ամբուլատորիայի բժիշկի գարիք գա։ Եվ որտեղ գտնած շատ օգնես պետք է հոն բլա։ And how did you get here? Ինչպես հասաք ստեղ։ Շատ նորմալ հանգիստ և ժողովուրդը շատ լավ ընկնեց։ Իհարկե մարդը սկիզբը որ կա, կարևորը իրեն դունդելա, անիջալես դունդևի մոզի, հողարած կդվի,
որնաս ամեն ինչ ինես։ Were you able to take a plane Ինքնաթիռով եք Ակին իշխնատիրով։ in 2016? 2016-ին 2015-ին հոկտեմբերի 6-ին։ October 6 of 2016 Հինգ 15 Բայց գարձեմ որ 2015 օգոստոս you were taken. 2004 ուրեմն 14 թվականին որ ինձ դարի իմ կարել մեկ դարի առաջ ինձ Oh, so 2014 he was kidnapped. Oh, okay. իմ կարել մեկ դարի առաջ And the airport in Syria was which airport did you leave from? որ փոխանցական Լիբանանից How did you get to Lebanon? Ինչպես Լիբանան մենք ելանք ինքնաթիռով Պամշլի քաղաքին մինչև Դամասկոս հետո Դամասկոսից մինչև Լիբանան մեքենա վերցուցինք կացինք Լիբանան Լիբանան մեկ օր մնացինք հետո դեպի Դուբային Երևան and then once you got to Yerevan, you took another bus or car here, or did an organization anywhere? Երևանից արդեն ավտոբուսով մեքենա արդեն ինչ-որ կազմակերպություն Ինչ անձգացում գյուղության եկրեմ, եկավ իրակս Երևանից Ստեփանագերտ, գործի դերը նշանագեցի և նույն օր եկանք իշխանացել So you were telling me about when you came to Armenia, you got to Yerevan, and what did you do in Yerevan before coming to Artsakh? Երևան միան գործում մնացի քանի օր և պոլիս դունը ի պրոգրամիս մեջ ես լիգամ Արցախ Երևան չպետք է մնամ ինձ գործ առաջարկեցին Հայաստան որ մնամ բայց ես չուզեցի And your brothers in Yerevan, and who else? Anyone else that you know? Էլի բացի եղբորից կան մարդիկ որ Հայաստանում Այո, են շատ Երևանում բարեկամ որ եղբայրս տոները շատ բարեկամներ I have many relatives there. Ավելի շատ Հայաստանում իմ բարեկամներ քան տեսինիա I have more relatives in Armenia than Syria. And what about your sisters? Where are they? Իսկ քույրերը դեր որտեղ են? Քույրս ջան Գերմանիա գա մեկ այլ Ֆրանսիա և 4 արցիգա եմ 4 in Syria, 1 in Jordan, 1 in France. What part of Syria are they in? Syrian որտեղ են ապրում? Պամշլի քաղաք և Դամասկոս մեկ այլ And how often can you communicate with them? Որքան հաճախ եք կարողանում շփվել իրենց հետ խոսել? ամեն օր And do they feel safe? Ապահով են իրենց կունենտեղ? այո հիմա ապահով եմ When did they start to feel safe? Երբ սկսեցին ավելի ապահով զգալ? իրենք որ մեզ առաջվանում են եթե բادرազմը դեպցեր է բայց իրայի վիճակը հիմա շատ ծանր է նյութականապես այսինքն ելան մեկ բادرազմին որ ան իզիս հիմա մուս բادرազմի մեջ որ նյութական վիճակը վատի իրենց Would you say that it is over, or there's still here and there some bombings and they're still fighting here and there, but why do you say it's over? Ինչի եք ասում որ պատերազմը վերջացել է, որ ինչ որտեղ է դեր Չէ, բادرազմը չի վերջացած, բայց իրենց քաղաքներ են, որ իրենք ապրին, ավելի խաղաղ է And what about you here in Armenia? Do you think, or in Artsakh, I'm sorry, do you think that that you're also in a hardship situation, or is your life here comfortable? Իսկ Արցախում ձեր կյանքը էլի զգում եք, որ դուք այդ ֆինանսական դժվար վիճակի մեջ եք, թե հարմար է ձեր կյանքը այստեղ։ Չէ, ինքս շատ հարմար է Հեչ դժվարություն ֆինանսականապես ես չունեմ Ընդհանրապես գալի ավելորդ ունեմ Վիճակը շատ լավ է So when you got to Artsakh, how did you get a house? How did you find, you already have a job, but how did you settle in here with everything else? Երբ որ հասակ Արցախ, արդեն տունը ունեի, արդեն տունը տվել էին, արդեն գործը տվել էին,
Բայց մնացած առումներով ոնց սկսեցիք հարմարվել։ Ես դա ամենը հայկական շրջանաձե բոլորը հայերի բոլորը ադելակ լավ ընդունեցին։ Հələ իրենք հարմարված հետս։ And has the government helped you in any way? Կառավարությունը ձգտել է։ Երբ որ կառավարությունը մեզի դիվա պատրաստում, մեզի դիվա հողամաս աշխատելու եւ դան գահույքը դիվավ ասիգա մեծ օգնություն է արդեն եւ ամենակարևորը մեզ համար կառավարությունը որ միշտ աշխատող մարդուն բարձր գտնալու How did you know this was available? Որտեղից իմացաք այս հնարավորության մասին այստեղ գալու։ Ես չէի կդրպամ իր մասին։ Ես նույնիսկ որ մեզ իսին պիտի դան ծեզի դերմը, դունը, պլատակմը, պիտի աբրիկ մեջ է, բլված դուն, կամտված դուն, պիտի աբրիկ։ Ես հաշիվս ըրած էի, որ ավելի դժվար պայմաններում մեջ պիտի աբրիկ։ Բայց մեզի նոր դուն դուբի, եւ նոր գահույ, եւ ամեն մարդ յանք իր համար Ondan gelmeliyiz var abrim hayuhet. İnci hamar met arabelüçünü. İmherin ki met abrim met arabelüçünü. Mat nelab yank borşe udelo hakni belo. Kesin zamanı da yapıcı. Hiç gera hiç hakni var. You keep saying being around Armenians, and yes, it's true that all of this area is populated by Armenians. But I'm wondering how you felt living in Artsakh that is not officially recognized as being part of Armenia. Ասեցիք որ ձեր համար շատ կարևոր է որ շուրջ բոլորը հայեր են ու այո այստեղ բոլորը հայեր են, բայց ոնց եք զգում ապրելով Արցախում, որը պաշտոնապես ճանաչված չի որպես Հայաստան։ Իմ ժամանակի պատմությունն է Միլիջան չսրի Արցախը որպես Հայաստան, մենք չենք գիտեր Արցախ Հայաստան երկու հարաբերություն, մենք գիտենք մեկ հարաբերություն է, մեկ Հայաստան կա։ Եվ Արցախը եղած էր Հայաստանի մեկ մաս։ Եվ իր դառնա։ Իրավունքը վերջի վերջը պետք է իդրոց դառնա։ Դերմերը մենք ունենք ողեր Ադրբեջանում գրաված։ Մեր գալուք է դառնա։ So you were here in 2016 during the 4-day war, I'm assuming, and I'd like to know during that time what you felt or what you thought. 2016-ի քարորիա պատերազմի ժամանակ այստեղ էիք ապրիլին ու կուզենայի իմանալ ինչպես էիք ձեզ զգում այդ ժամանակ, ինչ էիք մտածում։ Իհարկե նոր անբադի պատերազմից ելնած մարդիկ են, որտեղ դու չէիր գիտեր սիրեի մահ օրը, որը իսպանվից չես գիտեր։ Ասի ես գարվանեմ անբադի պատերազմ, սահման չգա ու և թշնամուտ մեջ։ Գարվ եք ու ամենամոտ մգերըտ ու թշնամիտ էլա և դու չես գիտեր։ Գարվ եք ոյ և արգանի կեզ իսպանին։ Բարս բանի որ մեր սիրտը կարացած էր։ Եվ որ եկա կարիա պատերազմի ժամանակ, պատերազմից չէի բախնար, ես բազմերեն կբախնայի։ Երբեք պատերազմին չենք բախնար։ Ընդհակարակը ես իմ աղջիկները մեծ է այդ ժամանակ 15 տարեկան էր, եսի աղջիկը զիրվորներ եկած են, կացեք, սորվեցեք զենքի վրա։ Միջակը և փոքրերը զենքի վրա մարզված էին իրենք, իսկ մեծը ոչ։ Եվ ես հեչ արգրկ չէի գնար, ընդհակարակը կաչարերի երեք աղջիկներուց որտեղի պատերազմ մյատան։ And did she fight in the war? Ու իրանք պատերազմի մասնակցել են։ Ոչ մասնակցեցին, պատերազմը 4 օրի մինչև որ սկացին պատերազմը արդեն դեպալեց պատերազմը։ Իսկ եթե պատերազմը շարունակեր, ես իմ մեծ աղջիկը ամենը գրողի։ And so even though the conflict is not raging right now or heightened, do you feel it every day living here? Ու հիմա Արցախում ապրելով չնայած որ Ադրբեջանի հետ կոնֆլիկտը սրված վիճակում չի, բայց զգում եք որ կոնֆլիկտի մեջ եք ապրում։
իհարկե իսկական որ կոնֆլիկտի մեջ գարին, բայց հիմա հարկիստ է ատեն, ամեն վարգեն չբլիս կաս, որ կոնֆլիկտի մեջ ենք պամը չենք, ոչ, մենք շիտնայություն լինում, ամեն ինչ բլի ենք, կոնֆլիկտի ժամանակ դիլուց է։ Did you feel like you were in a conflict zone back in the village near Kamishli? Իսկ ամիշի մոտ ես գյուղում ապրելուց տենց ամեն օր դա կար է զգացողությունը, որ կոնֆլիկտի մեջ է։ Այո, միշտ բախտար, միշտ հարկիստ չէիր, What was the name of the village, by the way? Գյուղի անունը։ Տել Ահմեդի, Տել Ահմեդի։ And so what are your future plans for living here? Where do you see yourself in 5 years? Where do you see your daughters in 5 years? Ինչ պլաններն եք այստեղ 5 տարի հետո ձեզ որտեղ եք պատկերացնում, ձեր դուստրերի որտեղ եք Ոչ պատկերացնում։ դարի ան, եթե ասված գյան տպավի ուժի 25 դարի հետո եմ հասել։ Ես ասել եմ շաշվիր, և բիդի շարնակեմ աշխարհելը, եթե կարողացա բամը առաջ դանել, դա լավն է։ Գաշխարհին զարգացնել, And your daughters? Աղջիկները? աղջիկներն նույնիսկ դիերտը, արդեն ասմիլի ամուսանը ասմիլի մենա։ Ուժդեղ չի գայր տանի։ Այդ Mega Yerevan State University BD Sovi. Այո, Երևան մինչև համալսարանի երթել է, համալսարանքնած, ես իմ աղջիկներուն ճիշտ ազատություն դված եմ, բայց շրջանագի մեջ ազատություն։ Բայց ենք Երևան դե Արցախ, դե Գաբան, դե Ստեփանագերտ ամենը նույնն է, բայց գաշխարի որտեղ ամուսնացքի մեջ։ Do you think there are good eligible bachelors for them here? Տեսացումներ կան այստեղ գրացումներ։ I wanted to ask you, sorry, I forgot, just your work here in the hospital, what is that like? Do you feel like you're really making a difference here and helping a lot of people? Ձեր աշխատանքը այստեղ հիվանդանոցում ինչպիսին է, արդյոք զգում եք, որ ինչ-որ փոփոխություն եք անում շատ մարդկանց։ Մարս բանի, որ դարբեր ժողովրդի շփումից գարաչանա միտքը, զարկանալը, մարդիկ սկսին շփվելով իրարու հետ զարկանան։ Ճիշտ է ես Երևանի բժշկական համալսարանն ավարտած եմ, բայց Սիրիայի երկրորդից աշխատա և դարբեր մեթոդներ բուժման, դիագնոստիկայի վերաբերյալ դարբեր ախտանիշներ, որ կարող է մի ախտանիշ դարբեր հիվանդություններու իրեն իր հետ գտնվող զուգահեռ ախտանիշներ հասնի դիագնոզին։ Իհարկե մենք կոստյունիկ լաբորատորիա, ոչ այլ ECG, որն ենք հիվանդին, ըստ ախտանիշներում, հիվանդի կանգառներում հիման վրա մենք որոշենք դիագնոզը։ Եվ պարկասուձը, որ շատ դեպքերում դիագնոզը ճիշտ կերնը։ Եվ գնանք հիվանդի յանքը պրգել, ուղարկել ուրիշ հիվանդանոց, գամ գովսական, գամ պերծոր, գամ գաբան, ամենամոտ հիվանդանոցը, նայած հիվանդի հարմար ռուտյան։ If the clinic were to become more advanced or have more resources, what would you say that they need? Ձեր կարծիքով ինչ է պետք կլինիկային, ինչ նոր ռեսուրսներ են պետք, որ ավելի զարգանա։ Ինվակարչու կլինիկային առաջինը պետք է պլագին չելա հիվանդներ շատ էլա, որպեսի կլինիկան զարգացնես։ Դե չէ եթե մենք բերենք հիմա էլեկտրասրդակնության գործի կեպտրինք հոս և ամիսը մեկ անգամ մեզի պետք եղավ, ուրեմն ուրիշ հիվանդանոցներ կան, որ իր գարիկը ավելի կիսկան։ Ավելի գարիկը դերպնակցությունը կիչ է, հիմա
լավ է իհարկե սկիզբը որ եկա շատ քիչ էր մրցություն։ Հիմա երաբալիկ եւ կարաբալիկ եղավ մրցության կանագը եւ ամեն օր շարունակում են եւ ես շատ ուրախ եմ որ հասկացողությունը կա որ անունը բազմազավակ ընտանիքներ իհարկե ես շատ կսիրեմ որ հայերը բազմանան շատ երեխա ունենան երեխան պիտի ապրի եւ ծախսը որ պիտի ունեն երկու երեխու նրա բայերու Համոզված եմ, որ այդ ծախսը բավական է 4 եւ 5 երեխա բայելու։ From where? From Syria or from anywhere? Որտեղից են գալիս։ Շատ են ցանկանում իհարկե սիրիացի ելան կան։ Բոլորը սիրիացիները ավելի աշխատող են։ Ուզեմ որ բայց հիմնականում դարձել Հայաստանի դարձել գյուղերից կար։ How does the government encourage it? They send out notices or? Ու ինչպես է կառավարությունը խրախուսում որ կան հայտարարություններ են տարածում Probably notices and notices. Well, thank you. Was there anything else that you wanted to add about anything that you spoke about throughout the interview? Was there anything you wanted to take out that you said that you wouldn't like to be in the recording? Այս անմիջական իմ բոլոր միտքերը շատ մակուրցեվով եմ ճշմարիտ։ Այսպես վիսիրեմ լավ ասկ։ Thank you very much for speaking. It was an honor. Շարունակություն